յուրաքանչյուր մարդ, ով այս պահին ունի գիտակցություն, բավարար գիտակցություն, որ մտել է քաղաքականության մեջ, լրիվ պիտի հաշիվ տան։ Իսկապես նժարի վրա դրված է մեր պետականությունը, սա իսկապես պաթոս չի, սա իսկապես զուտ խոսքեր չեն։ Այսօրվա դրությամբ կինը փրկողն է Հայաստանը։ Տղամարդիկ այդ կամքը չունեն, ինչ որ կնանիք հայ ունեն, էդ էլ իմացեք։ Ուզում եք նեղացեք, ուզում եք չէ։ Ես այդ տեսել եմ։ Ես տեսել եմ, երբ որ 25 հատ տղա է կայնած եղել իրանց ասած պահած, ու ես տեսել եմ, երբ որ ես մի հատ կինն է կանգնած ու ինքը ոնց է ասում պահում ու ոնց է պատրաստ ազգի համար ամեն ինչ անում։ Եթե մարդ ասում է, որտեղ հաց ընդ կաց, այդ քոչորների մտածելակերպ է միշտ եղել։ Իրանք իրանց կենդանիներին կայնացրել են ինչ-որ միտեղ, որտեղ կարող ուտելիք ա եղել, ընդ մնացել են այնքան, ինչքան ուտելիք կա։ Հենց ուտելիքը պրծնում էր, իրանք քոչում են ուրիշ տեղ։ Քոչվոր դրա համար են նրանք կոչում քոչվոր, ցավը տանեմ։ Հիմա ինքը մեզ է ասում, որ որտեղ հաց ընդ կաց, ախպեր, մենք քոչվոր չենք, այդ եթե դու ստե հաց ուտելու թալում ես մնացել, ռադդ քաշի արդեն վախտը եկել է։ Մենք ստե ենք մնալու, ոլնի հաց, չլինի հաց, մենք ստե ենք մնալու։ Այո։ Թե հացով, թե առանց հացի։ Դու ոչ մի բան չես կարանալու, դե կեղծիքներ անես, ինչքան է անես, մեկը քեզ լարելու ենք։ Եթե մենք հաղթեցինք, մեր ժողովրդի ձայնը մենք պահելու ենք, մենք մեր ժողովրդի կողքը կանգնելու ենք, այդ լավ իմացի։ 100%։